Միացյալ Նահանգների նախկին նախագահ Բարակ Օբաման ճանապարհորդում է ամբողջ երկրով, քարոզելով իր նախկին փոխնախագահ Ջո Բայդենի օգտին։ Որը Թրամփի եզրափակիչ փաստարկը, այն որ մարդիկ չափազանց կենտրոնացած են COVID-ի վրա։ Իր հեգնանքով Օբաման Բայդենի համար հարցակողի դեր է խաղում, իսկ նրա քարոզչությունը ուղղված է միասնությանը։ Normally that's a strategy that's reserved for the vice president. Բարակ ռազմավարությունը վերապահված է փոխնախագահի տեկնացուին, բայց երբ մեկ Բարակ Օբամայի պես լավ հարցակող է, եւ կարծես թե ավելի շատ է ցանկանում այդ դերը խաղալ, քանի որ նա ավելի սիրված է եւ ավելի հայտնի, քան Քամալա Հարիսը, դա կստիպի ողջամիտ դատողություն անել։ It's a reasonable judgment call. Հանրապետական կուսակցության վերջին նախագահ Ջորջ Բուշը միջդեռ չի քարոզել Թրամփի օգտին։ First, let us remember we have faced times of testing before. Մայիսին նա համաճարակի ֆոնին միասնության տեսաուղեր ցրեց։ Թրամփը պատասխանեց Twitter-ով քննադատելով նախկին նախագահին։ Փոխարենը նրա քարոզ արշավներին ապավինում են նախագահի երեխաներին։ Some of you were probably Democrats not too long ago, but you don't recognize what the party has become. He doesn't have the type of loyalty. Նայեր ընտանիքի սահմաններից դուրս հավատարիմներ չունի, այս տարիների ընթացքում ընտանիքը մեծ հեղինակություն է վայելել, և թվում է, որ նրա թիմից շատերն իսկապես սիրում են այդտեղ տեսնել իր որդիներին և դուստրերին։ Տեխնատուների կանայք նույնպես մասնակցում են քարոզարշավին։ Ջիլ Բայդենը ակտիվ է եղել ողջ ընթացքում։ Միևնույն ժամանակ առաջին տիկին Մելանիա Թրամփը երեքշաբթի օրը կատարեց իր առաջին անհատական քարոզարշավը կորոնավիրուսից վերականգնվելուց հետո։ Շնորհակալություն այն բոլոր սիրո ու աջակցության համար, որ ցուցաբերեցիք մեր նկատմամբ, երբ մեր ընտանիքի մոտ ախտորոշվեց կորոնավիրուս։ Օբաման շաբաթօրը կմիանա Բայդենին Միչիգան նահանգում։ Թրամփն օր փաթօրը քարոզարշավ կանցկացնի Միչիգանում, Վիսկոնսինում և Մինեսոտայում։